Մարգարյան ծննդատուն է ընդունվել կրկնահղի կին 40 շաբաթական հղիությամբ ծննդաբերական գործունեության առաջին շրջանում։ Նախնապես պետք է նշել, որ հղին հղիության ընթացքում չի վերահսկվել մեր կլինիկայում։ Ժամը 14:10 հղին ինքնուրույն ծննդաբերել է բնականոն ճանապարհով, ծնվել է իգական սեռի բալիկ 3450 գրամ քաշով, 52 սանտիմետր հասակով, ըստ Աբգարի սանդղակի գնահատվել է 9-9 բալ։ Ծննդաբերությունից հետո մոտ 40 րոպե սպասելուց հետո ընկերքի անջատման նշանները բացակայում էին, որի կապակցությամբ և ներերակային անզգայացման տակ փորձ կատարվեց կատարել ընկերքի ձեռքային անջատում և դուրսբերում, որի ժամանակ և ախտորոշվեց ընկերքի մասնակի սերտաճում և սես պրոֆուզ արյունահոսություն։ Կնոջ կյանքի ցուցումով ծննդկանը տեղափոխվեց վիրահատարան և շտապ կարգով կատարվեց արգանդի հեռացում, էքստիրպացիա, առանց հավելումների։ Վիրահատության ընթացքում կատարվեց նաև թարմ սառեցված պլազմայի և էրիտրոցիտար զանգվածի երկու միավորի փոխներարկում։ Մեր դեպքը ուղղակի առանձնահատուկ է նրանով, որ այստեղ նախապես ախտորոշված չէր սերտաճումը, և այս ամենը մենք արել ենք անպատրաստից, և դարձյալ ասում փառք ու շնորհակալություն եմ ուզում հայտնել նաև մեր բոլոր թիմի անդամներին, որոնց համագործակցված ու արագ պրոֆեսիոնալ աշխատանքի շնորհիվ մենք շատ լավ արդյունք ունեցանք, փրկեցինք կնոջ կյանքը։ Վիրահատության չորրորդ օրը կինը և երեխան բավարար վիճակում երջանիկ դուրս գրվեցին կլինիկայից։